որ ծրագրային առումով նախորդային ներմուծը կրկնվում է։ Ամեն դեպքում փոփոխությունները ներկայացում են այնպիսի ծրագրեր, որոնք Երևանի բյուջեի մեջ չեն տեղավորվում եւ իրագործելու իրատեսական չեն։ Մտածենք իր ծրագիրը ինչ է լինելու։ Սկսենք դեր։ Իսկ ռոմանտիկ ծրագրեր են ներկայացնում։ Ցանկացած ծրագիր ռոմանտիզմ ունենա մեջ, ես կարծում եմ։ Հակառակ դեպքում մի ծրագիր, եթե այսպես իրատեսական չէ։ Նորեկներ Վարդանյանը նշում էր, որ բավական է խոսենք կուկուռուզնիկը կվերակառուցենք, մետրո կսարքենք, դրան գործերից պետք է խոսենք։ Այսօր մենք չենք խոսում ծրագրերի մասին, որտեղ չի կարելի նաև ուզենք հասկանալ, այնպեսի պոպուլիստական կետեր կան ձեր, դա մտավորականները համարում են պոպուլիստական կետեր։ Գիտեք ինչ, այնքան հեշտ է մեր իրականության մեջ այդ պոպուլիստական էպիտետը կպցնել ցանկացած բանի, ինչ որ որևէ մեկի դուր չի գալիս։ Եվ երկուսն են, հետևաբար կլինի ծրագիրը, մենք կխոսենք հենց պարոն Արարատ Զուրապյանի հետ։ Ու համաձայն չեք, որ մյուսները մեկ հաշվորդվել են իրականություն և ներկայացրած պատեր հետ։ Դե անհավատացնություն։ Միշտ կարելի է ցանկացած ծրագրում գտնել այդ անհավատացնություն։ Նախորդ տարիներին միշտ տեսնենք փայլուն ներկայացված ծրագրեր, որոնք այդպես էլ չեն իրագործվել։ Էտում եք տեսել, հանրապետական կուսակցության ծրագիրն եք տեսել ու հիմա չկա, ինքը չկա։ Կարծում եմ չի կրկնվի այդ փորձը։ Ծրագրերի հետ կապված չեմ կարող բացառել այդ ոչ իրատեսական կամ ռոմանտիկ կետեր ունենալ չեմ կարող բացառել։ Իսկ դրեք Տիկին Թոքյան է պոպուլիզմի իրականության իրական թվերի դամաճի մասը։ Ես ենթադրում եմ, որ մեր հասարակությունը այնքան գիտակից է, որ ծրագրերը կարդալով կամ քարոզարշավի ժամանակ հանդիպելով թեկնածուների, ավականու թեկնածուներին կամ հենց քաղաքապետի թեկնածուներին, կհասկանա, կզանազանի, այսինքն պոպուլիստական, ռոմանտիկը իրատեսականից։ Մենք եկեք չթերագնահատենք հասարակության ընտրողին։ Անշուշտ ես համաձայն եմ, որ պիտի մի քիչ ավելի առաջ նայես, այսինքն քո ծրագրերի մեջ պիտի ունենաս ռոմանտիզմը, որպեսզի գնաս դրա հետևից, բայց հիմնականում պիտի լինի անշուշտ իրատեսական անպայման, որտեվ բոլորս շատ հոգնած ենք, չէ, շատ հոգնած ենք խոսքերից, որոնք չեն վերածվում գործի։ Բայց իրականում ոլորտներ կան, որ շատ հեշտ է ամիջապես անցնել գործի։ Եվ այստեղ քննարկում եմ կազմակերպեց, ես նկատել եմ առաջինը աղբահություն բան, եթե նկատել եք, չգիտեմ, NTV-ի էս ֆիլմ էին նկարել Երևանի, Հայաստանի մասին, հատկապես Երևանի, եւ առաջինը նկատել էին, որ ինչ մաքուր քաղաք է, զարմանալի էր։ Նոյեմբեր ամսին։ Այն ժամանակ նորմալ էր։ Հիմա ես բյուջեի մասին եմ տեսել։ Ես որ բոլշևիկ չկա, չէ՞, նախկին ամենից սև է եղել, անկապ դասարանը չի եղել։ Հիմա ես ուզում եմ հետերյալը ասել։ Տեսեք, անգամ հանրապետական կուսակցության ծրագրում կային կետեր, որոնք իրականացվել են, եւ մենք չենք կարող դա ուրանալ։ Ուղղակի ազնիվ պիտի լինենք, եթե պիտի ասենք, որ ասենք 100 միավոր կետերի, 100 կետանոց ծրագրից, ասենք 5-10 են իրականացել, բայց եղել է, եւ մենք դրա վրա պիտի շարունակենք, չհավանելով կամ համամիտ չլինելով Երևանի բյուջեի ծախսման այն ինչա արատավոր ճանապարհներին, որ եղել է, եւ Երևանը համայնք է, Երևանի բյուջեն կարելի է շատ ավելի խելացի հավաքագրել եւ շատ ավելի խելացի ու դպնեսվար ծախսել, եթե կոռուպցիա չկա։ Հարցը։